Abushi mega bidelas yete chas knas vor amerigay miatsyan nahantnere haygagani pari luis Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենդանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge 25 տարի համայնքի հետ, համայնքի համար։ 25 տարի շարունակ Հորիզոն հեռուստատեսությունը արձագանքել է ժամանակի պահանջներին ու բավարարել ամենատարբեր նախընտրությունների հեռուստադիտողին։ Հորիզոնը մշտապես ներկայացրել է հայ համայնքի քաղաքական, մշակութային, հասարակական ներուժը, բարձրաձայնելով հայի կարծիքն ու դիրքորոշումը։ Հավատարիմ իր առաքելությանը, Հորիզոնը հարավային Կալիֆոռնիայի հայ համայնքին առաջարկում է անվճար կապուղիների միջոցով լինել հայոց աշխարհի իրադարձությունների կիզակետում։ Արդիականացման աշխատանքներից հետո Հորիզոնն այսօր արդեն եթերում է 10.6 հաճախականությամբ։ Մեզ միանալու համար անհրաժեշտ է ընդամենը 1 ամենասովորական ալեհավաք։ Հաջորդ քայլով միացնում եք ալեհավաքը հեռուստացույցի համապատասխան մուտքին։ Հեռակառավարման վահանակի վրա սեղմում եք որոնող կոճակը և 10.6 ալիքի միջոցով հայտնվում եք գիտակրթական, տեղեկատվական, հանրամատչելի, ժամանցային ու որն ամենակարևորն է՝ տեղական բազմազան հեռուստահաղորդումների հորձանուտում։ Հորիզոն հեռուստատեսության անվճար միանալու համար անհրաժեշտ է ընդամենը 1 հպում։ Տեխնիկական հարցերի համար կարող եք դիմել 818-400-03-95 հեռախոսահամարով և մենք կօգնենք ձեզ դառնալու մեր հեռուստադիտողը։ Պահպանեք լավագույն ավանդույթները։ Միացեք Հորիզոնին։ Central Optometry Kentron nu Board Certified Aknabush Sona Sirunyana առաջարկում են ակնաբուժական ծառայությունների լայն ցանկ։ Այդ թվում աչքի ընդհանուր քննություն, ակնային հիվանդությունների ախտորոշում և բուժում։ Աչքերի չորության բուժման համար այստեղ կիրառվում է շրջանում միակը հանդիսացող Lipi Flow բարձրորակ սարքավորում։ Մանկական ակնաբուժական ծառայություններ և այլն։ Central Optometry-ն առաջարկում է նաև contact lens-երի և հայտնի պիտակների օպտիկական ակնոցների լայն ընտրանի։ Central Optometry Կյանքին նայեք առողջ և գեղեցիկ աչքերով։ Փարի լույս, CNR այսօր չորեքշաբթի և ինչպես որ գիտեք Հայաստան Հանրապետության հիմնադրամի լրատվական այդ ծառայությունը կգադարենք, որ ներկայացնենք հայ ժողովրդին, թե ինչ գործունեություն կգադարվի Հայաստանի մեջ ծեր դրամներով, քանի որ թերահավատ մարդիկ դարձած եք և չեք հավատար ահավասիկ լուսանկարներով։ Բայց նախքան ադիգա մի 5 րոպե ձեզ հետ զրուցեմ, ինչպես որ գիտեք, այս ծրագրը, app-ը Android-ի և iPhone-ի համար, որ պատրաստած եմ, որ կգոչվի Part-Time All Things Armenian, բարձրապես նվեր մնեց ձեզ մեր իրական ճյուղի իմ գոմի։ Ոչ մի նյութական ակնկալություն չունիմ ձեզ մեջ, այլ բարձրապես ես կուզեմ ձեզ նվիրել այդ կարողությունը, որ աշխարհի ուր որ եթաք կարողanak հայկականը դեսնել և փնտրել։ Գիտեք, մենք իհարկե հիմա միայն թե ամերիկան է զետեղված և արդեն օրս օրեգը սկսենք այլ միս երկիրները զետեղել այստեղ, քանի մինակս կգադարեմ, Թրամփ չի գա, որ մեգումը վարձեմ, որ մեջը ադունք կգադարեն, ուրեմն ես իմ հաջուկիս, կմահաջուկիս և որ գուզեմ գավերցնեմ, բայց ընդհանրապես օրական մի 10 դեղ գավերցնեմ, բավական ժամանակ կառնի։ Սեներ,
Մենք հայերս փնավորություն ունենք, որ միշտ օդարինը շատ ավելի գարժեկավոր են, քան թեմերը։ Օրինակի համար, երևակայած եք, որ օդար մգնա եւ հայկական հուշարձանի մարչև եւ ասի, ինչ քեղեցիկ բան է։ Իսկ հայը, եթե պետք լինի, նույնիսկ աղբը գտապի այդ հուշարձանին չորս կողմը։ Քանի որ իրեն է իր սեփական իրավունքն է, ինքը գիտի այդ հուշարձանը այդտեղ իրեն համար դրված է։ Բայց ինքը չի գիտեր ինչպես վարվել հուշարձանին հետը։ Բայց հանգարձակի, օրինակի համար, Ամերիկայի ոչ մի նահանգի մեջը այդ ինչ որ ասենք շատ ավելի ծանոթություններ ունի եւ դարձած է արևդուրի գետրոն, հանգարձակի ինքը առաջինը գալ ասել է, որ ես հոդ եղած եմ, փող վճարեցի, ներս մտա, նայեցա եւ ուրախացա։ Իսկ հայկական դվյաներուն արդեն այդ մեգը իր իրավունքն է եւ պետքություն չունի նույնիսկ քննադելու, իսկ մորցված հարց ըլլա այդ բոլորը։ Սիներ, գիտեմ, ինձ շատ էր միշտ ասացեմ, որ Ստեփան քո ասածներ այդ մեգը ոե մեգը այսօր չի հասկանա, բայց ես միշտ ասացեմ, որ իրենց որ աբակային մարդիկ պիտի օգտագործեն, այն ինչ որ ես կգադարեմ։ Եվ հոս է հիմնական իմ մոդեցումս կամ այսօրվա նյութը։ Հայկական ոչ մեկ կազմակերպություն հաջորդ 50-60 տարվա համար չի մտածած։ Ամենա առօրյա իրենց այսօրվա մասին, մի ասեք, որ ամենա թշպախտ օրեր գանցնենք, ամենա շատ լավ օրեր գանցնենք, բայց երբեք ոչ մեկը չի մտածել, որ 15 տարի հետո ինչ պիտի կատարեն։ Եվ ահա վասիկ այդ բոլոր ճշմարտությունները ու չի գտեսնեք արևելյան ափի հայկական քաղտոջախի վայրերը, որտեղ այսօր հայեր չեն մնացած, բայց եկեղեցին գա։ Եվ ահա վասիկ այդ փաստը, որ եկեղեցին հայությունը չի բահած, այլ հայերը բահած են եկեղեցին։ Եվ ինչու, քանի որ այդ օրերին մարդիկ չեն մտածած 50 տարի հետո ինչ պիտելա։ Բա ինչու մտածենք, եղբայր, մենք պիտաբրինք, իմ եսը սկասե, որ ես մերնիմ, նե ինձ ինչ, ինչ ուզեն է թողոլա։ Ավասիկ Ստեփան Պարտամյանի եսը, քանի որ ինքնա եսա սեր է, ինչպես մնացած բոլոր հայերը, իր ես այն է, որ իր մահից հետո, հայրու դար հետո մարդիկ օգտագործեն հայկական դվյալները, Partam All Things Armenian, միլի գոյություն ունենա։ Ձեր բոլոր գազմագերբություններու դվյալները մեջ վիդելա եւ անոնք, որ արդեն գործընծուցին, ծախեցին, արդեն հիմա մեկ հատ երկու հատ եկեղեցի դրածեն Massachusetts նահանգի մեջ, որ երկուքը պիտի վաճառվին եւ մեկ նոր եկեղեցի կգառուցեն։ Բայց քանի որ դեռ մինչև այսօր այդ երկու եկեղեցիների գոյություն ունեն եւ նորը դեռ գառուցված չէ, չեմ զերեղած նորը, բայց միս երկուքը դրած եմ այդտեղ։ Եվ ինչու՞, քանի որ այսօրվա 21-րդ տարուն դվյաններով նրանք իրենց բադին վրան գրված է Armenian։ Եվ ավազիկ դենը գիտեմ, ծեզ մեջ ադրիգես գոր, «Տուն եկեղեցի դեմ գոզիս, բայց ինչու՞ եկեղեցիները գվավերակրես»։ Ես եկեղեցին չեմ վավերակրել։ Իմ նպատակը վավերակրելու ես այս հերախոսներու մեջ ցեզի դրամատրելու երեք նպատակ ունի։ Այփենքի հանրության վայրի մեջ, հանրային վայրի մեջ, երակին տրոշակը հանրային վայրի մեջ եւ դեղական լեզվով հայկական անվանագոչումներ եւ Armenian բառը անգլերենով հայկականը սերի չէ։ Թեգուզ որ եկեղեցին ասկություն չունի, բայց ես կվավերակրեմ այդ մեկը եւ ինչպես որ ցեզի ասած եմ ասկի առաջ, 1700 տարի եկեղեցին հաջորդեն փող աշխատեցավ, Ստեփան Պարտամյանի հիմա հայ եկեղեցի են փող մի աշխատի։ Հետո ցեզի գսեմ, այս ամենը դուք շատ լավ գիտեք, աս տղան բամը չներծրի, քանի որ նոբարակ մունի եդևը։ Իհարկե փող աշխատիլ է եւ կգադարենք այդ մեկը։ Իսկ այժմ եկեք դիտենք հայկական Հայաստան համայնքային հիմնադրամի կորձնյությունը Հայաստանի մեջ, քանի վերջը վերջո Հայաստանի մեջ 50 տարի, 100 տարի, 5000 տարի գոյություն ունենա, բայց դուրսը գախյալ է ծեր աբուշություն են կամ խելացի լինել են։ Եթե աբուշ լինեք, շուտ մենք գործվիք, եթե խելացի լինեք, Հայաստանին ավելի երկան գաբրեք սպիրկի դարածքին։ Հասկացողները հասկացան, չհասկացողները բարի լույս։ Գարունն առաջարկում է նախաճաշի սերուցք՝ Կալիֆոռնիայի թարմ կաթից պատրաստված, բնական, առանց արհեստական հավելումների։ Գարունի այս կաթնամթերքը անփոխարինելի է նախաճաշի համար։ Այն շատ համեղ է հացի, մեղրի կամ մուրաբայի հետ։
սկսեք ձեր օրը Գարուն նախաճաշի սերուցքով։ Գարուն, համեղության անուն։ Բովարդիա Բանկետ Հալ, շքեղ վերակառուցված խնջույքների սրա 250 հոգու համար, ընդարձակ պարհրապարակ, գունեղ լուսավորում, համեղ ճաշեր, ընտիր խմիչքներ և ժամանցի սենյակ երեխաների համար։ Գրանցեք ձեր հաջորդ առիթը այս սրահում։ Բովարդիա LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ, դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով, $399 գումարած արձանագրության պետական վճարումը, bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Վերջին երկու տասնամյակում Արցախում բոլոր երկար սպասված ռազմավարական և շատ կարևոր ծրագրերը իրականացում են Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև հենց դրանով մենք նաև ապացուցում ենք, որ Արցախը այսօր իսկապես գտնում է համայն հայության ուշադրության կենտրոնում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Նոր Մարաղագյուղում տոն է։ Հանդիսավորությամբ բացվում է համայնքային կենտրոնի շենքը, կառուցված Տորոնտոյի հայության նվիրատվություններով։ Իրականին մեջ Տորոնտոն այսօր իր բարդականությունը գադարեց, և երբ մի մարդ, երբ մի խումբ, երբ մի ազգ իր բարդականությունը գադարում է, անոր շնորհակալություն ասելու պետք չկա։ Սա Տորոնտոյի հայության միջոցներով ստեղծված երկրորդ համայնքային կենտրոնն է։ Նման միջնություն էլ կառուցվել է Հադրութի շրջանի Դրախտիկ գյուղում։ Աս մեգը մենք կոչում ենք Տորոնտոյում Գյանքի կետրոն, այսինքն մեջը գա բուժգետ, կոմպյուտերի սրա, ընդհանուր թահլիճ, քրատարան, քյուղաբեդարան, ուրեմն այս շենքը ծեր քյուղին Գյանքը հույսով ենք, որ ավելի պիտի լավացնե։ Ես տեսա շնորհակալությունը պիտի ասես շատ բարձր որակի է։ Եվ ինքնակատի ունենալով, որ տարբեր ֆունկցիոններ հավաքված են մեկտեղ, բավական լավ լուծում է դրված։ Հայաստան համահայկական հիմնադրամի Ավստրիայի տեղական մարմնի ատենապետ Ռազմիկ Հարությունյան Թամազյանը ծնունդով Պարսկաստանի Մարաղայից է, որի երբեմնի բնակիչները այս Մարաղայի հիմնադիր նախահայրերն են։ Ես ծնվել եմ հին Մարաղայում, համարյա 3-4 դար առաջ, և հիմա այսօր Նոր Մարաղայի ծաղկման եմ ներկա լինում, դրա համար զգացմունքները շատ են։ Վայելեք Հայաստանի անկախության տոնը հենց Հայաստանում։ Հայաստան հիմնադրամը հայտարարում է բարի ավանդույթ դարձած իր 4-րդ ուխտագրացությունը հայրենիք. Սանային, Հաղպատ, Քեչարիս, Գոշավանք, Համբերդ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև և իհարկե Երևան, Ծաղկաձոր, Դիլիջան, Գառնի, Գեղարդ, Էջմիածին ու Սարդարաբադ։ Վայելեք ամբողջ Հայաստանն ու Արցախը 12 անմոռանալի օրերի ընթացքում, սեպտեմբերի 11-ից 25-ը։ All inclusive։ Արժեքի մեջ մտնում են օդանավի տոմսերը, բարձակարգ հյուրանոցները, անսահմանափակ բարձրակ սնունդն ու խմիչքը, հարմարավետ տրանսպորտ, բոլոր այլ ծախսերը, թաքսերը և ֆիերը։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Մանրամասների համար զանգահարեք 818-445-0205 Հայաստան համահայկական հիմնադրամ։ Շատ կուկլ արեխեք են։
Բարի սրտով ամենակարևորը։ Կուկլա երեխեքից 30-ամյա Կարեն Համբարձումյանը բարի սրտի հետ նաև ոսկի ձեռքեր ունի։ Նա մահվան ճամփից հետ բերեց Կոլյային։ Գորիսի սրտաբանական հիվանդանոցում 63 տարեկան թոշակառուի սիրտը 2 օր առաջ ստենտավորել են։ Նմանա մի բանի, ոնց որ թունելա, փլվելա, պետքա այդ հոսքը, ոնց որ ասած այդ ճանապարհը վերականգնես, նույն անոթնա։ Մտնում ենք, հատուկ գործիքներով մաքրում ենք, այդ կանալը բացում ենք եւ հատուկ պրոտեզ ենք տեղադրում, որը ժողովուրդը պրուժին է ասում, կամ դրանք ստենտ են կոչվում, որպեսզի անոթի ամբողջականությունը վերականգնենք ու այլունը իր հոսքով շاؤنակի ու սնի սիրտի մկանը։ Եթե Կոլյայի սրտի թունելները փլուզվեին 2-3 տարի առաջ, նրան ոչ ոք եւ ոչ մի տեղ չէր հասցնի փրկել։ Այն ժամանակ Սիսիանին ամենամոտ սրտաբանական կենտրոնը Երևանում էր, 200 կիլոմետր հեռու, իսկ Գորիսը քթի տակ է։ Կոլյայի դեպքում միանշանակ այս կենտրոնի չլնելու դեպքում ինքը Երևան չէր հասնի, որտեղ շատ մեծ անոթ փակվել էր, ընդունվեց ծանր ինֆարկտով, սրտային անբավարարությամբ, ուղղակի իր մոտ ռոպեների հարց էր ամեն ինչ։ Այսինքն ամեն թեկուզ մի 10 ռոպե մի ժամ ուշացումը կարող ճակատագրական լիներ։ Գորիսի հայ-ֆրանսիական սրտաբանական կենտրոնը Երևանից դուրս գործող միակ այդպիսի բուժհաստատությունն է։ Նախատեսված է Սյունիքի մարզի եւ Արցախի համար, որոնք միասին մոտ 300 000 բնակիչ ունեն։ Եթե մարդու մոտ սուր սրտային պատահար է, պետք է մինչև 4-6 ժամը հասցնես այնս կենտրոն, որտեղ կան մտնեն, անոթը բացեն, ժողովուրդը ստենտ ասում, ստենտավորեն, որպեսզի ինֆարկտը կանխվի։ Իսկ Ղափան, Ստեփանակերտ, Ղարաբաղ ընդդեղից անհնար է ուղղակի Երևան 4-ից 6 ժամում հասնել։ Որտեղ մինչև շտապօգությունը գալիս է տեղափոխումը 12-13 ժամը բանն է, իսկ դա արդեն անիմաստ է 12 ժամ հետո, որտեղ որից է գործողություն անել։ Մենք հոկատար ենք, որ մոտի կանում են, չէ՞։ Էլ ուտել չես հիվանդանում։ Իրացնալի Ղափանում ես։ Հավատա։ Սա ծառի ճյուղերի պես սրտի անոթներն է։ Տեսնում եք, ստեղ է հիվանդանոթը, ստեղ է հիվանդ, ստեղ է, ստեղից փակ է։ Սա կոչվում է ցողունային զարկերակի ստենտավորում, որը աշխարհում ամենաբարձր ստենտավորումն է, որտեղ ոնց որ թե պատկերացրեք ծառի հենց քոքը հիվանդ լինի, ոչ թե դուրս եկող ճյուղերը։ Բայց փառք Աստծո, Աստծո կամոք հաջողվեց, երկու ստենտ դրվեց։ Այս կենտրոնում վերջին մեկ շաբաթում Աստծո կամոք ու բժշկի ձեռքով 17 մարդ է փրկվել ինֆարկտից, 33 ստենտ է տեղադրվել։ Երևանցի Կարենը միակ սրտաբանն է այստեղ, արդեն 7 ամիս ապրում է հիվանդանոցում։ Իր ձևով հիվանդասենյակ է, բայց այստեղ հատկացրել են։ Հակացրել են իմ մնալու համար, էլի, քանի որ պետք է միշտ հիվանդանոցում լինես, հիվանդների հսկողության տակ պայելու համար, այդպես ասենք տուն բարձես Գորիսում, եթե մարդը վատացավ, շուտ գաս, կարող ուշանաս։ Հա, որպես համել հերթապահ բժիշկի կարգավիճակով։ Շուտով հնարավոր է բժիշկ Համբարձումյանը փոխարինողներ ունենա։ Երևանի պետական բժշկական համալսարանը մտադիր է իր շրջանավարտներից մի քանիսին Գորիս ուղարկել։ Կարծում եմ սեպտեմբերից, երբ որ բաները սկսում է, 3 կամ 4 ինտերն բժշկական ավարտած ուսանողները, որոնք որ անցնելու են ինտերնատուրա, կանցնեն մեր բազայի վրա, եւ հուսով եմ, որ այդ կադրերից մենք համալերում կունենանք։ Բարերարներ Գրիգոր Շահինյանի, Սահատ Հարիրիի եւ Ալիս Բարսամյանի ֆինանսավորմամբ Գորիսի սրտաբանական կենտրոնը հիմնել են Հայաստան համահայկական հիմնադրամը Ֆրանսիայի իր մասնաճյուղի հետ եւ Հայաստան-Ֆրանսիա առողջապահական ասոցիացիան։ Ֆրանսահայ բժիշկների այդ միությունը միշտ ձեռքը պահում է հիվանդանոցի զարգերակին։ Տեխնիկան անընդհատ թարմացնում է, ուղարկում է դեղեր եւ ժամանակի ամենալավ գործիքները։ Արդի սարքավորումներ են շատ հայտնի ֆիրմաների, որոնք որ կիրառվում են այսօրվա դրությամբ պետնին սարքերով աշխատում են եւ Ֆրանսիայում եւ Գերմանիայում առաջատար լաբորատորիաներ։ Գորիսի սրտաբանականում արդեն աշնանը սրտի ստենտավորումից բացի վիրահատական այլ գործողություններ էլ կարող են անել։ Եվս մեկ վիրասրահ է կահավորվում։ Երկրորդ վիրասրահն է, սա հատուկ անգիոգրաֆը, որի տարբերություն մյուս վիրասրահի որ տեսակ, նաև հնարավորություն է տալիս աշխատել ոչ միայն սրտի անոթների, այլ նաև օրգանիզմի մյուս անոթների վրա, որոնք կոչվում են պերիֆերիկ անոթներ, ոտքի, երիկամի, որտեղ շատ հաճախ բարձր ճնշման պատճառը լինում է երիկամային անոթի նեղացումը, շաքարային դիաբետով հիվանդների մոտ լինում է ոտքի տարբեր տեսակի ախտարումներ, որոնք նույն եղանակով, ոնց որ ասեցի, տեղադրվում ստենտներ ոտքի անոթների վրա։ Աստված առաջ պլանավորված է, որ սեպտեմբերից զբաղվենք նաև այդ պրոֆիլի հիվանդներով։ Ճարմես ճարի, եթե ուժը սպադի սենց, բոլորի կանչի մետ մետ, պենք արեն, պատի կետա։
Սյունիքում ամեն մեկը սիրտ չի անում հիվանդանոց մտնել սրտի հարցերով։ Ստենտը եւ դրա տեղադրման համար անհրաժեշտ մյուս միջոցները էժան չեն, բայց թանկարժեք դեղերի համար գոնե չեն վճարում այս կենտրոնում։ Ես մի շիթը արժի 50 եվրո, կատետրները արժեն 100 եվրո, ել չեմ ասում ստենտը արժի 1000 եվրո, եւ այդ մի ստենտը տանել տեղադրելու համար մոտ 10 այդպիսի գործիքներ են անհրաժեշտ։ 6 ամիս հիվանդը ստենտավորված անձնավորությունը մեր կողմից անվճար ստանում է դեղ ամբողջ կուրսի համար։ Դա նույնպես մեր ֆրանսայական այդ առողջապահական ասոցիացիայի միջոցով է այդ բանը արվում։ Այդ իրանք են հոգում այս հարցերը, որովհետև դա բավականին մեծ գումար է։ Արդեն 1 տարի հայ-ֆրանսիական բուժկենտրոնում հիվանդներին բուժում են նաև պետական պատվերով։ Նրանք, ովքեր ի վիճակի չեն, չեն վճարում։ Սրտաբանականում փողի պատճառով ոչ մեկի սիրտը չեն կոտրում։ Վայելեք Հայաստանի անկախության տոնը հենց Հայաստանում։ Հայաստանի հիմնադրամը հայտարարում է բարի ավանդույթ դարձած իր 4-րդ ուխտագրացությունը հայրենիք. Սանային, Աղբատ, Քեչարիս, Գոշավանք, Համբերդ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև եւ իհարկե Երևան, Ծաղկաձոր, Դիլիջան, Գառնի, Գեղարդ, Էջմիածին ու Սարդարաբադ։ Վայելեք ամբողջ Հայաստանն ու Արցախը 12 անմոռանալի օրերի ընթացքում, սեպտեմբերի 11-ից 25-ը։ All inclusive. Արժեքի մեջ մտնում են օթանավի տոմսերը, բարձակարգ հյուրանոցները, անսահմանափակ բարձրակ սնունդն ու խմիչքը, հարմարավետ տրանսպորտ, բոլոր այլ ծախսերը, թաքսերը եւ ֆիերը։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Մանրամասների համար զանգահարեք 818-445-0205 Հայաստան համահայկական հիմնադրամ։ 12000 տարի առաջ նեոլիթյան դարաշրջանում առաջացած ոլորտը գյուղատնտեսությունը անփոխարինելի է քաղաքակրթության զարգացման ու մարդկության առաջընթացի համար։ Ամեն օր աշխարում 1 միլիարդ մարդ կռիվ է տալիս հողի հետ։ Շիրակի մարզի Մեղրաշենում կես դարապրած Անդրանիկ Հարությունյանը մեկն է այն միլիարդից, ով զբաղվում է հողագործությամբ։ Մասնագիտությամբ ինժիներ շինարարը անկեղծանում է, որ ստիպված է սկսել հող մշակելը։ Ցանկը ստիպեց զբաղվել, երբ զբաղվում ես քիչ կանես, հետո էլ ուզում ես ավելացնել, ես շատացնել, եգամուտ ունենալ, և այդպես ավելացրի ցանկատարածությունները, հետո որոշեցի կարտոֆիլով զբաղվել։ Երկու տասնամյակ շարունակ Պոլիտեխնիկի 80-ականների սերնդի ներկայացուցիչը աշխատել է իր մասնագիտությամբ։ Բուն ավարտելուց անմիջապես հետո գործուղել են Իրկուտսկ։ Դժվարությունները եղել են սկզբից, դե լեզու չգիտեի։ Մինչև սովորել ես օդաստեղ տասում, բայց հաջելի հուշեր շատ կան։ Մանկապարտեզ ենք կառուցել, կուլտուրայիտում ենք կառուցել, բնադելի տներ ենք կառուցել, որոնք ես ուսանում եմ, մինչև հիմա կարելի աշխատում եմ։ Ու այսպես մինչև 1987 թվականը, երբ շինարարին նշանակեցին Արտիկի քաղաքային խորհրդի կապիտալ շինարարության գլխավոր ինժեներ, սկզբում ամեն ինչ լավ էր, աշխատանքն էլ ցանկալի, հետո փլուզվեց խորհրդային միությունը։ Ինչպես բոլոր տեղերը, 90-ականներին բոլոր տեղերը խաղ, շինարարությունները քիչ էր, հիմնական կամ մեծ աշխատանքներ չկային, հաստություններ շատ էին։ Ընտանիք պահել նաև առաջ էր տնից, այդ ժամանակ ընտանիք պահել, երեխա պահելն է դժվար է բարձր։ Անդրանիկը գլխավորեց Արթիկի շինարարական ոլորտը մինչև 96 թվականը, երբ ձևավորվեցին մարզերը, փոխվեցին կարգերն ու այնինչ պետական էր, միանգամից դարձավ սեփական։ Մեկ ակնթարթում բազմափորձ ինժեները մնաց անգործ։ Նոր իրականությունում Անդրանիկը կողմնորոշվեց միանգամից ու որոշեց զբաղվել այն գործով, որն, ինչպես նա է ասում, իր արյան մեջ է։ Սկսեց ցորենից ու գարուց, հիմնականում ընտանիքի անդամների աջակցությամբ օգնությամբ էր գործը գլուխ բերում, հետո արդեն սկսեցին զբաղվել կարտոֆիլագործությամբ։ Անհրաժեշտ էր պայես, որպեսզի բերես, տեղավորես, տեսակավորես, այդ հարցերի համար պետք էր պայեսը, և 2007 թվականից ես պայեսը
գնել եմ եւ վերանորոգել, որպեսզի կարտոֆիլը պայեստավորեմ։ Բացի ցանկատարածքներից Անդրանիկը ուներ նաև այգիներ, սակայն միրգը չէր կարող պայեստավորել կարտոֆիլի հետ։ Նախ սառնարան էր հարկավոր, բացի այդ հատուկ սարքեր խոնավությունը ապահովելու համար։ Ընդհանուր առմամբ 2 միլիոն դրամ էր հարկավոր բիզնեսը զարգացնելու եւ ընդլայնելու համար։ Տաճար գյուղերը մասին իմացել են ջրոջիցս, ինձ իրենց հետ աշխատել էր գոյեր։ Երկաթը տակ-տակ են ծեցում ու Անդրանիկն էլ առանց ապաղելու 2009 թվականին դիմեց գյուղական համայնքների զարգացման ծրագրին, որը հիմնել է ամերիկահայ անվանի գործարար եւ բարերար Ջերալդ Թրփանջյանը։ Հենց այդ ծրագրի շնորհիվ է, որ բացվել է 214 նոր բիզնես ու ստեղծվել 388 աշխատատեղ։ Տրփանջյան, հիմնադրամ դիմելուց մենք սկզբնական ներգրավում ենք բիզնես ծրագիր։ Ենք նայում են բիզնես ծրագիրը, հետո 2010-13-ի ընթացքում այդ մեր ներգրավված ծրագիրը ավելի հղկում ենք և հաշվապահական ձևերով, հետո նաև տեղեկություններ են տալիս, թե ինչ կարգի վարվի, տնտեսագիտությունը սովորեցնում, բիզնեսի կարգի կանոնները։ Անդրանիկի բիզնես պլանը հաստատվում է ու նա տեսլականը կյանքի կոչելու համար ստանում է 2 միլիոն դրամի դրամաշնոր։ Երկու 10 տոննայանոց սառնարաններն արդեն 2 տարի աշխատում են անխափան։ Այստեղ հնարավոր է պահեստավորել ցանկացած տեսակի միրգ։ Պաստիպի սարքավորումներ են, հիմնականում կանդիցիաներներով է սառնարանը, այս կանդիցիաներն է, այս առաջի ագրեգատն է, այս առաջի պահեստն է։ Այստեղ տարբեր մրգեր, տարբեր ջերմաշյանի և խոնավության տարի պահվում, դրա համար առանձնացրի 2 մաս, որ կարողանանք տարբեր տեսակի մրգեր պահել։ Այս ջերմակարգավորիչը պատասխանատու է հաստատուն ջերմություն ապահովելու համար, բացի այդ կարիք չկա հաճախակի այցելել, եթե ջերմաստիճանը կես աստիճան տատանվում է, համակարգը միանգամից միացնում է սառեցնող սարքերը։ Անդրանիկն ապահովության համար տեղադրել է նաև սովորական ջերմաչափեր։ Տրել եմ նաև կոնտրոլ ձևով նայելու համար, թե ինչքան է ջերմաստիճանը։ Հայաստանում, Արցախում եւ Ջավախքում ծրագրեր իրականացնող հիմնադրամից ստացած գումարը Անդրանիկ ամբողջությամբ մարել է ու հպարտանում է, որ ոչ մի օր չի ուշացրել։ Այժմ էլ մտածում է պահեստները ընդարձակելու մասին ու անկեղծանում, որ ամենայն հավանականությամբ կրկին կդիմի Թրփանջյան հիմնադրամին, իսկ դա նշանակում է, որ թարմ մրգի մատակարարումը ձմռանը կշարունակվի, Անդրանիկի գործը նույնպես։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի Լուիս